Արևներ բոլորին, եթերում նորից Ղդիկ շոուն է։ Ասում է հոգնած մարդու աչքը ոնց որ ռուս աղջիկ լինի, ուզես չուզես կպնում է։ Ասում է լիքը շերեփը ամուսնու կշտացնում է, դատարկը դաստիարակում է։ Ասում է տանը չգիշերած յուրաքանչյուր տղամարդու մեջ առավոտյան տուն վերադառնալիս անսպասելիորեն արթնանում է հեքիաթ ասացի տաղանդը։ Ասում է գնահատեք են մարդկանց, ովքեր տեսել են ձեր պասպորտի լուսանկարը ու հլը ձեր կողքն են։ Սավոր ասում է պասպորտի նկարից գեշ մեկ էլ պասպորտի քսերոքսի նկարն է։ Ասում է Գոհարի, գիտեմ, որ մի նախիր ուզող ունես, բայց գիտեմ, որ հաստատ իմ ճակատն ես պաչելու։ Մա եթե ուզում ես սիրուն աղջիկ ընգնի հետևից էդ ապեր, ուրեմ չրպի ու պախի։ Ասում աղջիկներ, լսեք, իշքան էլ լծեք ձեր դոշերն ու պրոշները, մեկը համոզված եղեք, որ ժիգուլին կյանքում Բենտլի չի դառնա։ Ասում աղջիկները խանդում են, որովհետև գիտեն, թե մյուս աղջիկներն ինչ են ընդունակ։ Ասում աղջիկներ, մի հավատացեք, որ մենակ կանաչի ուտելով նիհարում են, հենակ կողը ձեզ վառ օրինակ։ Ասում եթե տղամարդը չի խմում, չի ծխում, լևի չի գնում, օրա նավսյակի մի հատ փեդով բզեք, էլի կարող է մեռելա։ Հլա այն օր մեկի նկարները մտել լայքում եմ, մի քիչ շատ լայքեցի, մեկ էլ բռնեց գրեց, ատենց արխայն մի ինգի նկարները լայքի, հետ իմ նկարները չի։ Ես է պրնի կրի տախի քո նկարները չի, դու իրանից գեշ ես։ Ապե չգիտեմ դու ոնց, ես գեշ աղջկա հետ եմ պսարվելու աղբեր։ Խի արա, ու դու դեմի չես, արա մա հավես ունեմ այդ կան բազարների մեջ ընգնեմ։ Այն ես է չաղ կնիկ եմ արնելու աղբերը, թե խոսկա չէ, որ ասում է կինը անկողին է լցնում։ Հարա բենու, նա այնքան չաղ կնիկ չարնես աղբեր, որ անկողինը տնես լցնի քեզի տեղ չմնա, այդ ես դիվանում կնես։ Մի խոսքով էսօրվա թեման ընգեր ընգերուհի տղա աղջիկը տենց իրավիճակն էր, գնացինք առաջ։ Ես մարդը գալիս է տուն, կնիկը սենց գժված հլում դիմավորումը, ասում է լսի, ասում է հիշում ես, որ ամառը օրը մեջ գնում էիր ձուկ բռնելու։ Ասում է հա հիշում եմ կնիկ, խի։ Ասում է դե էսօր այդ ձկներից մեկն էր եկի, ասես քո համար իկրա ունի։ Ես աղջիկը գալի մորը, ասում է մամ, ես ես մեր հարևան Գեղամի հետ եմ հանդիպում։ Ասում է աղջիկ ջան, ասում է էդի հորը տարիքին է այդ մարդը, մեր տուն էլ շուշուտ գալիս գնում է, ինքը կարա քո հայրը լինի։ Մամ, դե սերը տարիք չի հարցնում, ասում եմ չէ, դու ինձ սխալ հասկացար, կարա ինքը քո հայրը լինի։ Մարդը զանգում է կնգան, ասում է այկնի, կնգել եմ ավտո հետա կետա լավա Ռոզաննան ընդեր ընձի բերեց հիվանդանոց, ասում է ուժեղ արյունը հոսություն ունեմ, իսկ կնիկը ֆռում, ասում է լսի Ռոզաննովա։ Իսկ տղա աղջիկ իրար հետ հանդիպում են, քայլելուց են ըլլում, ցուրտ եղանակ ա լինում էլի։ Եկ էլ ես աղջիկն ասում է կյանքը սմրսում եմ են, ամյոգ է անում վրոձի կուրտկետ տուք ծեմ հակս էլի բա։ Ստեղն էլ հա ասում է իրոք ցուրտ է լավա մամային, լսեցի ես տակ շոր ակա։ Ստեղն աղջկան ասում է քորիկ ջան, արի ծանոթանանք, ասում է ես անծանոթների հետ չեմ ծանոթանում, ասում է բա ում հետ ես ծանոթանում, ծանոթների։ Ստեղն աղջկան ասում է քուրիկ ջան, ասում է, որ ես գամ հասնեմ ձեր տուն, ասում է պապատ մի հատ ոչխար չի մորթի, ասում է հաբքո նման ոչխարը գահասնի ու հերս չմորթի։ Ես մարդը զանգում է կնգան, ասում է մի բան սարքի հասնեմ զղտեքվեմ գալիս եմ։ Սարչիկն ասում է չես կարա մի քիչ ռոմանտիկ ասես, ասում է մի բան սարքի գամ զղտեքվեմ անձրևի տակ։ Ասում եմ մենք կարող ենք երջանիկ զույգ լինել, բայց դու ցավոք հանրապետական ես։ Ես ընկերուհին ընկերոջը ասում է սիրելիս, ոնց որ մտահոգ ես, մտահոգը տատը տա համբալ։ Բայց կամատի մոտ մի հատ աղջիկ ոբշմ հոնգուր հոնգուր լացելուց հալում,
Մեկը մոտիկանում ասում է, ինչի համար ես լացում, այ աղջիկ ջան, ասում է, չլի սիրաստղուտ տանում են բանակ, ասում է, հա, բա ինչ են անում, են էլ մեկին չէ, իրեքին էլ տանում են։ Ունգերուհի իրար հետ խոսում են, ես մի ունգերուհին դիտ խոր, ասում է, ինչ անեմ է, չգիտեմ, ասում է, մարդս միշտ են հին կնգա մասին է խոսում, մարը քո բախտը բերել է հանի մասին է խոսում, իմը վաբշի ապագա կնոջ մասին է խոսում։ Երկու ունգեր խոսում են, ես մեկը մեկին ասում եմ, ախպեր, առաջի ամուսնությունս էլ լավ չստացվեց, երկրորդն էլ, ասում եմ, այդ ոնց, ասում եմ, դե առաջի ամուսնությունից հետո կնիկս թողեց գնաց, երկրորդի ժամանակը չգնաց, մնաց։ Երկու ունգեր խոսում են, ես մեկը մեկին ասում եմ, արա, ասում այն որ կնգատ տեսա, ախպեր, արա, ասում էդ ի՞նչ պուճուր մուճուր կնիկը, ասում է, բա անգե, չգիտեր, չարիքի փոքրագույնն եմ ընտրել։ Ընգերուհի կայնած են ելնում, մեկ էլ ես ընգերուհին ասում է, կյանք, ասում է, չես այդպես շուրթերիս նայում, կարող է ուզում ես համբուրես, ասում է, չէ, կյանք, ես ուղղակի բեղերով եմ հիանում։ Մեկը մի հատ աղջկա տենում է, կոմպլիմենտ անում, ասում է, դուք այսօր շատ հմայիչ եք, ես աղջիկը ֆռում, ասում է, դե չեմ կարա նույնը քո մասին արտահայտել, ասում է, դե դու էլ իմ նման արա, ասում է, այսինքն ոնց, ասում է, իմ նման խափի։ Ընգերը գնում է անգերուհու տուն, ես ընգերուհին ասում է, հիմա ես ասում է, քո համար կոֆե կդնեմ կանյակով, ասում է, առանց, ասում է, առանց կանյակ, ասում է, չէ, առանց կոֆե։ Ես ընգերը անգերուհուն ասում է, լսի, ես ոչ ծխող եմ, ոչ խմող, ասում է, խափում ես, ես քեզ ծխելուց տեսել եմ, ասում է, հայ, լխ խմած էի։ Երկու ընկերուհի բարում նստած են ելնում, մի հատ տղա մոտիկանում է, ես ընկերուհիներից մեկին ասում է, «Գեղեցկուհի, դուք պարել սիրում եք»։ Ասում է, «Հա, իհարկե»։ Ասում է, «Դե դուք գնացեք պարեք, ես ձեր ընկերուհու հետ մի քիչ խոսամ»։ Ընկերուհի քաղաքացնելուց են ելնում, բիստրոյի կողմ են դնում, «Պրիատնի խորովածի հոտ է գալիս»։ Աղջիկը նանյո գանում էլի այս տղուն, ասում է, «Կյանքս գում ես ինչ անուշ խորովածի հոտ է գալիս»։ Կյանքս մի մտածի, ես մի հատ էլ հակառակ կոմից կֆռան գանք էլի հոտ կքաշես։ Մեկը մի հատ աղջկա վրա աչքա դրած ելնում, ուզում է կպցրած ելնել, չգիտի ինչ անի, ես ընկերոջ ասում է, ախպեր, ասում է, քել դու գնա ես աղջկան Հավայ կպշկվի, ես է կողիս կգամ ատես մունատ կգամ նատես յանի կբրդեմ բանկանեմ, մի անգամից կմտնեմ աչքել, ասում է, ջոգիր, ասում է, լավ, քել անենք ախպեր։ Ես գյադ են ելում էթում այս աղջկան զախոտվում է, բան աղջիկը սկսում է նեղվել, գոր գրալ, բա ես գյադ են էթում տուրթ է կտս տալիս նրան անդազան անում, այս աղջիկը ֆռում, ասում է, «Հայ, ապեր, ապրես դու», ասում է, «Փրկեցին ինձ, դաժե չգիտեմ ոնց շնորհակալությունս հայտնեմ»։ Ասում է, «Դու գիտես, քուրիկ ջան, լավ էլ գիտես ոնց հայտնես»։ Մի հատ կնիկ ուզում է ոպշն բարձրանա ավտոբուս, յուպկեն նեղ ալնում, չի կարում ոտը հանի, վերև ձեռը գցում է հետևից, մի հատ կոճակ քանդում է, ոտը բարձնում է, տենում է էլի չի կարում ընլի, տանում մի հատ կոճակ էլ է քանդում, ոտը բարձնում է, տենում է էլի տեղ չի տալի, տանում է մի կոճակն է, որ քանդի, հետևը մի հատ մարդ է կայնած ելնում, սրան հետևից գրգում հանում, դնում է ավտոբուսի մեջ, ասի ֆռում է, չարկում է, ասում է, «Այ, այլանդակ, ձեռներդ քեզ քաշի»։ Ասում է, «Լսի, տիկին ջան, այլանդակը ես եմ, թե դու սաղ շալվարիս կոճակները հերթով քանդիր»։ Նացած նան փոփենք նկարների տեսքով տղամարդու ուղի, ասում է, «Կարմիր ամենավտանգավորն է, աստված չանի, հանգարս կպավ սարոշկի, դու մեռած ես»։ Հատուկ դիետայի սեղան կանանց ու աղջիկների համար, ինչպես հասկանալ տղամարդուն, ամբողջական տարբերակ, ինչպես հասկանալ կնոջը, ես իր մաս առաջին։ Երբ բան ես պատմում տղուն ու աղջկան ու երկուսին էլ ասում ես խոսք տուր, որ չես ասի, ու սենց շարունակական բնույթ ա կերում։ Ինչ-որ մի բան ոնց են պատմում տղաները, ոնց են պատմում աղջիկները, ասում է, ինչով են մաքրում աղջիկները իրենց ականջները, դա ինչով են մաքրում տղեկը իրենց ականջները։ Առաջ, երբեք, ասում է, կյանքս երեխուն մի հատ պայի միջև հեսա պատրաստվեմ էլի, ու պատրաստվելուց հետո։ Ասում է, «Վայ, քանի տարեկան ես»։ Ասում է, 35։ Ասում է, «Բայց ես իրան եմ հարցնում»։ Ասում է, «Ինքը չգիտի իմ տարիքը»։
Ես ուզում եմ, որ մենք հավերժ մնանք այս անձրևի տակ, ու ունգելա տեղաշոր վայ անտեր մնա այդ ռոմանտիկա։ Արա դե անարդարը էլի կյանքը, անարդարը։ Կնիկը մարդուն ասել այն մրգերի կեսը մաքրի ուտենք։ Աղջիկերքի էպիլացիայի կալենդարն է ըստ եղանակների։ Մը լուրջ եմ ասում, չէի պատկերացնում, որ պրոֆիլիտ նկարին այսքան նման կլնես։ Այ մալադեց։ Մի խոսքով այսքանը չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք։ Հաջողություն, միշտ նոր հանդիպում։